Այսօր Ալ Ջազիրայի հարցազրույցն էի լսում արժանապատիվ Ռաբբի Դովիդ Վեյսի հետ, եւ այդ մարդը, ես այդ մարդուն հետևում եմ վաղուց, որտեվ ազնիվ հավատացյալ է ջերմ պաշտպանը պաղեստինցի ժողովրդի եւ մարտնչող հակասիոնիստ, եւ նրա ելույթները անչափ ուսուցողական են, ինչի համար արժի նրան շնորհակալ լինել, հարգել։ Այդտեղ նա մի քանի տրամաբանական կառուցվածք ներկայացրեց, շատ հետաքրքիր, որը ես կառաջարկեի կիրառել Արցախի վերաբերյալ բանավեճերում։ Ուրեմն, որպեսզի հասկանաք ինչի մասին է, ուրեմն հարցազրույց վարողն ասում էր, որ բայց սիոնիստները եւ այլն, ասում էր պետք է հասկանաք, որ սիոնիստները առևանգել են Դավիթի աստղը, որը մեր համար զուտ կրոնական նշանակություն ունի, ոչ ազգայնական, հավատացյալի, եւ մեր հավատքը թույլ չի տալիս պետություն ունենալ, եւ Իսրայելի դրոշը եւ անունը նույնպես խլել են մեզնից, չարաշահում են իրենց ազգայնական ագենդան հետապնդելու համար, եւ որ սիոնիստները մարգինալ փոքրամասնություն են իրականում, հանցագործ կազմակերպված խումբ, ինչպես չեկիստները մեր մեջ, հայերիս հեշտ կլինի հասկանալ, դաշնակները սփյուռքում չեկիստների թևը, եւ չեկիստները մեր մեջ 10-15% մաքսիմում կազմակերպված քրեական հանցախումբ, ու հրեաների դեպքում մնացածը հավատացյալ ազնիվ մարդիկ, որոնք գիտեն, որ իրենց կրոնը թույլ չի տալիս պետություն ունենալ, որ իրենք հող կստանան Աստծուց, երբ որ Մեսիան գա, իրենց գործն է մարդկությանը ծառայելը, չգողանալը, եւ բոլոր պատվիրանները, որ գիտեք, չգողանալը, չսպանելը, եւ այլն, եւ այլն։ Այսինքն շատ բարի առաքինի կրոնը հիմքում են, ինչ որ օրթոդոքս հրեաներն են ասում, եւ պետություն ընդհանրապես, եւ մեծամասնությունն է, պարզապես նրանց ձայնը դուրս չի գալիս, որտեղ սիոնիստական մեդիան խլել է 100%-անոց ոչ միայն իրենց հրեաների մեդիան, այլ համաշխարհային, եւ դա մոտ 100 տարվա պատմություն ունի։ Ժաբոտինսկին այդ հիմնադիրների, սիոնիստների երիտթուրք թերթի խմբագիրն էր, ու ըստ էության ուներ մենաշնոր թուրքական մեդիայի վրա, դրա համար հայերի ջարդերի վերաբերյալ աշխարհը չգիտեր, հետո պոստկրիպտում իմացավ։ Ուրեմն, ասում եմ, բայց չէ որ ասում եմ, ես սիոնիստեն, ով են, ինչ են շատ մեծ տարածում է քթել են պնդումը, որ պաղեստինցի ժողովուրդ չկա, դրանք տարբեր երկրների արաբներ են, կամ չգիտեմ ինչեր են, որ պաղեստինը ոչ մեկին չի պատկանել, այդտենց պետություն չի եղել, դա մասը եղել Սիրիայի, եւ այդտենց պաղեստինցի ժողովուրդ չկա, եւ այս արժի վերցնել իզեն, այս գործիքը մտածող մարդու, որ ասում է, ես այդ բանավեճի մեջ կա պաղեստինցի ժողովուրդ, թե ոչ անգամ չեմ ուզում մտնել, դա սիոնիստական հնարք է, ժողովուրդներին կամ ինչ-որ անունով կոչել է, կամ ինչ-որ անունից զրկել է, ասել, որ այդպիսի անուն չունեն, նախ եթե ժողովուրդ ինքն իրեն անվանում է ինչ-որ անունով, այդ իր իրավունքն է ժողովրդի, եւ ընդհանրապես պետք է հարգել, ժողովուրդ ինքն է որոշում, թե իր ինչպես անվանվի։ Բայց երկրորդը ասում, ես չեմ դիտում այդ մարդկանցից հողը խլելը, տները խլելը, իրանց քշելը, եւ այլն չեմ դիտում որպես պաղեստինցիներից, ես անհատապես եմ դա դիտում որպես Ահմեդը, որը ասում են պաղեստինցի, եթե պաղեստինցի չի, արաբական, թուրքական, հայական, կապ չունի ինչը, մարդուց խլում են հողը, հանուն ինչ որ գաղափարի, այդ հողը իրն է, հողն է, տեղապրել է իր հերը, իր պապը, եւ ունի 600-700 տարվա ձիթապտղի ծառեր, որպես ապացույց նրա, որ այդ մարդիկ առնվազն 600-700 տարի խնամել են այդ հողը, ապրել են այդ հողի վրա, անգամ եթե նախկինում իրենց չի եղել, արդեն այդքան ժամանակ ապրում են, հիմա էլ դա իր հողն է, անհատապես, ոչ թե պաղեստինցիների ընդհանուր, այլ անհատապես ամեն մարդու հողը, տունը, տեղը, ընտանիքը, եւ այլն, ինչ կապ ունի ինչ ազգը։ Եվ
արժանապատիվ ռաբին բացատրում է, որ այս ընդհանրացումը, ասենք երբ որ ասում են Արցախը հայկական է, այ բանը մլի րոպե, Արցախը հայկական, հայկական հող, Ադրբեջան, նրանք չէ ադրբեջանական, չէ հայկական եւ այլն, այսինքն անհատականացումից զրկում են հարցը մարդուց, ինչ որ անուններ են տալիս, նրանք իրանց ընդհանրացումներով հայերն իրենց չեկիսները, ոչ հայերը, որտեվ այն հրյաների նման բացարձակ մեծամասնությունը սիոնիստների կամ չեկիստների կամ բոլշևիկների կամ մնացած բոզի տղեկի հետ ֆաշիստ նացիստ գործ չունի, հասարակ մարդիկ են ապրում են, այսինքն խնդիրը լուծելուց պետք է գալ մարդու իրավունքին, մարդուն, անհատին ու ասել, դե չենք ասում այդ պետությունը էս, ասում ենք արմենի, վաչեի, պետոյի, սաշիկի, սերոժի, Ղարաբաղցի մեջ շատ են օտարանումները ցավոք, կգա ժամանակ կողվի, անհատապես այս մարդու, այն մարդու, այս մարդու իրավունքը նրա, այն մարդու իրավունքը, այսինքն գալ մարդուն, գալ անհատին, ոչ թե այդ ընդհանրացումների, նացիստների, ֆաշիստների, սիոնիստների նման, այս գործիքը, որ արժանապատիվ ռաբին տալիս է մեզ, քննարկելով հրյաների սիոնիստների հարցը, բայց դա վերաբերում է համայն մարդկությանը, եւ այդ տեխնոլոգիան համայն մարդկության տեխնոլոգիան է, դիվանագիտությունը, զրույցը, վարելու, որ միաթել է ձեր ընդհանրացումները թողեք մի կողմ, այնտեղ մենք կոնկրետ մարդկային ճակատագրերի հետ գործ ունենք, կոնկրետ մարդու, եւ այդտեղից պիտի խնդիրները սկսենք լուծել։